Պարոն Սարգսյան, Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուଆ Օլանդը Հայաստան կատարած պետական այցի շրջանակներում հայտարարեց, որ հնարավոր է Հայաստանի համար մտածել ասոցիացման համաձայնագիր ստորագրելու նոր մոդել, հաշվի առնելով սեպտեմբերի 3-ի Հայաստանի որոշումը։ Դրան անմիջապես հաջորդեց Բրյուսելի արձագանքը, որ կսպասեն Հայաստանի առաջարկներին։ Ըստ ձեզ հնարավոր է հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանն անդամակցելու է Մաքսային միությանը, իրատեսական ինչ-որ ձևաչափ մտածել Հայաստանի համար ասոցիացման համաձայնագիր ստորագրելու կոնտեքստում եւ ինչ պետք է անի Հայաստանը։ Խորապես համոզված եմ, որ Ֆրանսուଆ Օլանդի մակարդակում որևէ բան պատահական չի ասվում։ Համոզված եմ նաև եւ ընդունում եմ, որ Բրյուսելը պիտի այդպես արձագանքեր, մենք պիտի լինենք նախաձեռնող, մենք պիտի առաջարկներ անենք, որովհետեւ մեր շահերից է բխում։ Ասեմ ավելին, իմ խորին համոզմամբ նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանը պատահական չէր հայտարարել եւ ինքնագլուխ չէր հայտարարել Ստրասբուրգում, որ Հայաստանը Ուկրաինայի նման պատրաստ է փաստաթղթի քաղաքական մասը ստորագրել։ Ես կարծում եմ, որ Հայաստանը պիտի այդ ուղղությամբ շարժվի, որ Հայաստանը պիտի առաջարկություն անի այդ ուղղությամբ եւ կոչ եմ անում թե Հայաստանի իշխանություններին, թե Բրյուսելին այդ ուղղությամբ գործընթացներ անելու, որովհետեւ դա ձեռնատու է թե Հայաստանին, թե Բրյուսելին։ Տեսեք, արդեն 1-2 շաբաթ է Մոլդավիայում գործում է առանց վիզային ռեժիմի համակարգը, ինչը նշանակում է, որ մոլդովացիները կարող են ազատ տեղաշարժվել Շենգենյան տարածքում ցանկացած երկրում։ Հունիս-հուլիս ամիսներին ստորագրվելու է Վրաստանի հետ նույն փաստաթուղթը եւ համոզված եմ, որ մինչեւ օգոստոսի վերջ նման ռեժիմ կգործի նաեւ Վրաստանի համար։ Վրաստանին մենակ թողնել այս տարածաշրջանում Եվրոպայի համար այդքան էլ ձեռնատու չի։ Ավելին, եվրոպացիները մտածում են տարածաշրջանային կոնտեքստում եւ իրենք շատ կուզեին, որ այդ խնդիրը լուծվեր ամբողջ տարածաշրջանով, ներառյալ Հայաստան ու Ադրբեջան։ Ադրբեջանը ընդհանրապես այդ գործընթացներին չի մասնակցել եւ իր օրենսդրական դաշտով հենց չի համապատասխանում դրան։ Հայաստանը մինչև սեպտեմբերի 3-ը ճշգրիտ քայլեր էր կատարել եւ գրեթե 90% եւ ավելին համապատասխանում է քաղաքական փաստաթուղթը ստորագրելու բոլոր պայմաններին։ Եվ այս առումով Հայաստանը եւ Վրաստանը կարող են համատեղ մտնել եվրոպական տարածք առանց վիզային ռեժիմի։ Եվ այստեղ է, որ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուଆ Օլանդը պիտի ջանքեր գործադրի, որ հայ քաղաքացիները այդ հնարավորություններն ունենան։ Այստեղ է, որ Բրյուսելը պիտի ջանքեր գործադրի, որպեսզի մեր ժողովուրդը միակողմանի չզարգանա, հնարավորություն ունենա աշխարհը տեսնելու, տարբերությունները զգալու։ Տեսեք, ինչ ուզում եք ասեք, հայ մարդիկ տարբերվում են իրենց կերպով այլ ազգերից։ Մենք առանձնապես մեծ ժողովուրդ չենք եւ Եվրոպայի համար վտանգ չենք սպառնում մեր արտահոսքով դեպի Եվրոպա։ Ընդամենը 1-2 միլիոն մարդ է Հայաստանում ու նրանք եթե բոլորն էլ գնան Եվրոպա աշխատելու, Եվրոպան դա չի զգա։ Երկրորդ, ինչ ուզում եք ասեք, մեր ժողովուրդը աշխատասեր, հնարամիտ, սկսած արևածաղիկ վաճառելուց մինչև ադամանտ մշակելու գործեր դնող ժողովուրդ է։ Մենք այդպիսին ենք, մեր գենն է այդպիսին։ Եվ բավական է, որ հայ մարդը գնա դուրս, տեսնի այդ օրինականության շրջանակներում աշխատելը, իր համար արդեն Եվրոմիություն, թե Եվրասիական միություն, տարբերությունը շատ մեծ կլինի։ Դրանով է, որ Հայաստանը չի օր-օրի ավելի ընկղմի ռուսական, նախկին սովետական ճահիճը։ Իմ ընկերներից շատ-շատերն արդեն մտածում են, թե ինչ էինք 88-ին այդ միտինգներին այդքան երկար կանգնում, եթե պիտի սովետական միությունը մնար։ Ինչ է այսօր անում է Ռուսաստանը։ Եվրոպան այս քայլերը պիտի անի, թե իր այս տարածաշրջանում ունեցած ազդեցությունը մեծացնելու, թե ազատական գաղափարախոսությունը, որ ինքը տարածում է աշխարհի վրա, ինչը ես համարում եմ շատ ճիշտ, տարածելու, թե այս տարածաշրջանի երկրներին այդ ճգնաժամից, թե տնտեսական, թե քաղաքական ճգնաժամից փրկելու համար։ Մենք էլ ինքներս մեզ փրկելու համար պիտի դրա ամենամեծ ջատագովը լինենք, պիտի ջանք ու եռան չխնայենք այս ուղղությամբ քայլեր անելու համար։ Եվ ես եվրոպական իշխանություններին, Հայաստանի իշխանություններին հորդորում եմ, որպեսզի այդ քայլերն անեն, որպեսզի վեր կանգնեն խոսքերից, հայտարարություններից, այլ զբաղվեն իրական գործունեությամբ, ինչը հստակ ձեռնատու է թե Հայաստանին, թե Եվրոմիությանը։ Ձեր կարծիքով Ռուսաստանը Հայաստանին թույլ տալու է դեպի Եվրոպա քայլ անել, թե կախվածությունն այն աստիճան մեծ է, որ անհնար կլինի որևէ բան անել։
Գիտեք, այն պատժամիջոցները, ինչ հիմա արդեն գործում են Ռուսաստանի վրա, ինչը գնալով խորանալու է, Ռուսաստանին տնտեսական եւ քաղաքական իրավիճակով հասցնելու է այն վիճակի, որը Ռուսաստանը ինքն իր խնդիրները լուծելու համար լուրջ խնդիրներ է ունենալու։ Եվ դրա ապացույցները մենք հիմա տեսնում ենք, ինչը նաեւ շատ ծանր է անդրադառնալու Հայաստանի վրա։ Արդեն բազմաթիվ Ռուսաստան մեկնած մեր հայրենակիցներ աշխատանք չգտնելու պատճառով հետ են վերադառնում։ Եվ այս առումով այդ հետ վերադարձող հայրենակիցները Հայաստանում գործ չգտնելով, ինչպես նաև այսօր շատ եմ տալիս նախկին վարչապետի անունը Տիգրան Սարգսյանի, թող ինձ ների, եթե կհամարի շարքում, բայց հետ վերադարձան հեղափոխություն են անելու, այնպես որ այսպես թե այնպես այդ իշխանությունների վիճակը վատ է լինելու։ Այն գործընթացները, ինչը խորանում է այս ուղղությամբ, սա տանում է համակարգային ճգնաժամի, ինչի արդյունքում այս իշխանությունները կորցնելու են ոչ միայն իշխանությունը, այլ ամեն ինչ։ Իսկ սա ելք է, որը հնարավորություն կտա երկիրը ճգնաժամից հանելու, իրենց գործնեությունը արդարացնելու եւ վերջի վերջո Հայաստանի իշխանությունները պիտի ապացուցեն, որ իրենք Հայաստանի իշխանություններն են, ոչ թե Ռուսաստանի շահերը պաշտպանող դրածոներ Հայաստանի Հանրապետությունում։ Միգուցե ես իրենց մասին լավ կարծիքի եմ, միգուցե իրենք դրածոներ են, բայց ես ուզում եմ, որ այդ մարդիկ իրենք իրենց հայը զգան։ Ուզում եմ, որ այդ մարդիկ, քանի որ հասել են այդ պոստերին, ինչ-ինչ ճանապարհներով չեմ ուզում քննարկել դա, այդ պոստերն օգտագործեն այս ժողովրդի բարեկեցության համար։ Փորձեն դուրս գալ այդ ազդեցությունից, որտեղ այդ ազդեցությունը միևնույն է իրենց կործանում է տանելու։ Այս դեպքում ես վստահ եմ, որ Ռուսաստանը լուրջ ճնշումներ է գործադրելու, ու այդ ճնշումները գործադրելու է հիմնականում երկրի նախագահի վրա, ու այդ ճնշումների գործընթացում Հայաստանի մի շարք կուսակցություններ էլ իրենց լուման ու ազդեցությունն են ունենալու։ Կասկած չունեմ։ Ընդդիմադիր դաշտում կուսակցություն։ Այդ կուսակցությունները իրենց ընդդիմադիր չեն համարում, իրենք իրենց ոչ իշխանական են համարում։ Ընդդիմադիրը մենք ենք, որ մենք ասում ենք, որ ընդդիմադիր ենք։ Իրանք էլ ասում են ընդդիմադիր եք, գործ արեք։ Այն ամենը, ինչ հիմա տեղի ունենում Մաքսային միության անդամագրման, Եվրասիական տնտեսական միության անդամագրման Հայաստանի գործընթացների շուրջ, ինչ է ձեզ հուշում, որ Հայաստանին առանց Մաքսային միության անդամագրելու միանգամից ուզում են տանել Եվրասիական տնտեսական միությունն, այդին դարձավ, որ հունիսի 1-ին այդ փաստաթուղթը Հայաստանի համար պատրաստ կլինի, արդեն տեսնում եք նման բան։ Գիտեք, այդ Եվրասիական տնտեսություն, Մաքսային միություն ինձ սովետական ժամանակների անեկդոտ է հիշեցնում։ Ես անլուրջ եմ բացարձակ վերաբերվում դրան։ Ես կարծում եմ, որ դրանք չեն կայանալու։ Դրանց սովետականության հոտը անտանելի է ուղղակի։ Սկսած այդ Վեդենխայի վերականգնելուց, վերջացրած այս վերջի կոչումների առումով վաստակավոր արտիստի, չգիտեմ ինչի։ Այդ խայտարակություն է։ Ոչ մեկ չի կարող ժամանակը հետ շարժել։ Ժամանակը ինքը միշտ առաջ է գնում։ Ժամանակից հետ ընկածները կամ հետամնաց են մնում, որի արդյունքում էլ աշխարհից հետ մնալով քայքայվում ու քանդվում է։ Հայաստանը այդ տարածքը չի, հայ ժողովուրդը այդ ժողովուրդը չի։ Հայ ժողովուրդը դժբախտություն է ունեցել, եղերն է տեսել, այդ եղերնի արդյունքում ծվրվել է ամբողջ աշխարհով մեկ։ Բայց ամբողջ աշխարհով մեկ ծվրված լինելով, նաև այսօրվա նոր տեխնոլոգիաների հաշվին տեսնում է թե աշխարհում առաջընթացը որտեղ է, բարեկեցությունը որտեղ է, եւ բարեբախտաբար դա շատ լավ զգում է երիտասարդությունը։ Եթե Հայաստանի իշխանությունները ճիշտ քայլեր անեն, այն աշխատանքի մեկնող հայ քաղաքացիներն էլ այդ կտեսնեն ու շատ արագ Հայաստանը աշխարհում զարգացող երկրների օրինակով առաջ կշարժվի ու կփորձի իրեն համեմատել նրանց հետ։ Մաքսային միության անդամ այնուամենայնիվ երկրները Բելարուսը, Ղազախստանը ոչ այնքան սիրալիր են կարծես Հայաստանի նկատմամբ, հաճախ են հայտարարություններ անում Ղարաբաղի մասով, որ Հայաստանը պետք է առանց Ղարաբաղ անդամագրվի այդ միություններին եւ ընդդեմ Մաքսային միության շատ ուժեր Հայաստանում, այսպես հույսը հենց Լուկաշենկոյի եւ Նազարբաևի հետ են կապում։ Կարող են արդյոք այդ պետությունները խոչընդոտ լինել ձեր կարծիքով։ Ընդհանրապես ասում եմ, որ նմանը նմանին է փնտրում։ Տեսեք, Նազարբաևը ցմահ է։ Նույն կերպ է նաև Իլհամ Ալիևը ինչքան ուզի կընտրվի։ Նույն կերպ է նաև Բելարուսի նախագահ Լուկաշենկոն։ Իրենք իրենց նմաններին պիտի արդարացնեն, իրենք պիտի աշխատեն համախմբել նմանների։ Հայաստանը ավելի շատ Ռուսաստանի նման է։ Կարծես թե ընտրություններ է լինում,
բայց մեկը մեկին պասով փոխանցում է էլի։ Ու նախագահների որակն էլ այդ կարգին է։ Ուղղակի առաջ ու հետի տարբերություն կա, էլի, նմանությունների Պուտինի եւ Քոչարյանի, Մեդվեդևի եւ Սերժ Սարգսյանի, այս առումով առաջ ու հետ ենք ընկել մի քիչ, գուցե բախներս բերել է, որ առաջ ու հետ ենք ընկել։ Չգիտեմ, բայց հույսներս դնենք, որ նրանք պիտի օգնեն, որ մենք չմտնենք, չեմ կարծում այդքան ճիշտ է։ Ընդհանրապես իշխանության համար դա կոպիտ սխալ է, դա սեփական իշխանությունը Հայաստանի որպես պետության կայացվածությունը կասկածի տակ դնելու թեր է։ Հայաստանը ուղղակի կցորդ է դիտվում այսօրվա պարագայում, որովհետև շատ-շատերն են այդպես մտածում, ներառյալ հայաստանցի հայեր, մարդիկ, ովքեր չեն ուզում, որ մտնի ու հույսներն այդտեղ են տեսնում։ Սա բնական է։ Բնական եմ համարում նաև այն, որ այդ կոնտեքստում հայ հասարակության լայն զանգվածներ փողոց դուրս չեն գալիս եւ այդ մարդիկ ստիպված են հույսները այնտեղով տեսնում փոփոխվելու, որովհետեւ մեր բնակչության մեծ մասը իր ընտանիքի գոյության, այն օրվա գոյության խնդիրը արտագնա աշխատանքով է վաստակում։ Եվրոպաներ չեն կարողանում գնալ, որովհետեւ շենգենյան վիզաներ են պետք, իսկ այդ հասու չի։ Ստիպված գնում են այդ երկրները, Ռուսաստան, որտեղ առանց վիզայի ռեժիմի կարող են գնալ ու աշխատել, ու երբ որ այդ մարդուն ասում ես, որ գիտես ինչ մեր տեղը է, այստեղ չի այնտեղ է, այդ մարդը շատ լավ հասկանալով ասում է, լավ, դու կարողանում ես քո ընտանիքը ինչ որ կերպ պահել։ Ես որևէ ելք չունեմ, ես օրվա խնդիր ունեմ, երեխան պիտի դպրոց գնա, մայրս պիտի շաքարի դեղ գնի, հորս ոտքն է ցավում, ինչ պիտի անի այդ մարդը։ Ու այդ մարդու ընտանիքը չի գա փողոց։ Այս փակ շրջանից դուրս գալու ելքը ձվերը մի զամբյուղում դնելու մեջ չէ, այդ զամբյուղից անելն է։ Ու այստեղ է, որ Հայաստանի իշխանությունները պիտի քայլեր անեն։ Ու եթե կանեն այդ քայլերը, շատ ապրեն իրենք։ Եթե չեն անի այդ քայլերը, ապա օրերից մի օր այն ինչ որ հետ է տանում, փլվելու է։ Ու դա սոսկալի փլուզում է լինելու։ Ղարաբաղի հարցը ինչ է լինելու, եթե Հայաստանն այնուամենայնիվ անդամագրվի այդ միությանը, 2 օր առաջ Եվրասիական տնտեսական միության պաշտոնյաներից Անտոն Ազարովը հայտարարեց, որ հստակ է, որ Հայաստանն իր սահմաններով է անդամագրվելու եւ փաստորեն եթե Հայաստանն անդամագրվի, մաքսակետ է դրվելու Հայաստանի եւ Արցախի միջև, ինչպես լուծել այս խնդիրը։ Ես միշտ մտածում էի, որ Հայաստանի մաքսային միության անդամակցությանը դեմ է Ղազախստանը, քանի որ հարաբերություններ ունի Ադրբեջանի հետ եւ նմանին է փնտրում եւ Բելարուսը, եւ այդ առումով իրենք են ասում, որ Հայաստան եւ Լեռնային Ղարաբաղ պիտի մաքսակետ դրվի։ Ես այդ կարծիքին չեմ։ Ես համոզված եմ, որ դա ավելի շատ ձեռնատու է Ռուսաստանի։ Որ Ռուսաստանն է ուզում, որ Հայաստան Լեռնային Ղարաբաղ մաքսակետ դրվի։ Այդ թեմայով էր նաև այդ թեմային էր վերաբերվում նաև Ժիրայր Լիպարյանի մի շարք տված հարցազրույցներ այդ կարճ շրջանում, այդքան շատ տված հարցազրույցները, ինչը ինձ ավելի շատ ռոպագանդա էր հիշեցնում, անկեղծ ասած թող ինձ ների։ Եվ եթե զգուշացնելու համար էր շատ ավելի լավ, բայց ես այստեղ տեսնում եմ, որ Ռուսաստանն ուզում է, որ մաքսակետ դրվի, որտեղ որ կան մաքսավորներ, այնտեղ կան նաև սահմանապահներ։ Իսկ մենք տեսել ենք թե սահմանապահները որ երկրինն են կանգնած, հենց մեր Զվարթնոց օդանավակայանում, որ ինչ որտեղ են գնում, ում սահմանապահներն են, որ մեզ ստուգում են ու հարցեր տալիս, երբեմն անպատե ու անպարկեշտ հարցեր։ Այնպես որ սահմանապահներ կանգնեցնելը այդ արդեն զորքեր տեղադրել է։ Ինչին ձգտում է Ռուսաստանը այս տարածաշրջանում իր զինված ներկայությունը մեծացնելու։ Եվ այս առումով իրենք հակված են դրան։ Ցավում եմ, որ Ղարաբաղը այդ խաղին մասնակցում է։ Լավ է, որ իրենք ասում են մենք հայտ չենք ներկայացրել։ Լավ կլինի, որ Ղարաբաղը բացատրի, թե ինչի չի ներկայացնել։ Լավ կլինի, որ Ղարաբաղն ասի, որ այդ հետընթաց շարժում է, որ այդտեղից ոչ մի օգուտ չկա։ Լավ կլինի, որ Ղարաբաղն ասի, որ Հայաստանն էլ սխալ է արել, որ մասնակցում է այդ խաղին։ Եթե իրենք ասում են, որ հայտ չեն ներկայացնել, պիտի բացատրեն, չէ՞, թե ինչու։ Եթե լավ բան է, ինչի չեն ներկայացրել։ Եթե լավ բան չի, ապա իրենց եղբայր Հայաստանի Հանրապետություն պետությունը ինչու է ներկայացնել դրա մասնակցությունը։
Այնպես որ այս առումով լուրջ վտանգ ես տեսնում եմ։ Ես եզակի հնարավորություն էի տեսնում ասոցիացիան համաձայնագրով Ղարաբաղի հիմնահարցի լուծման։ Այդ միակ դեպքն էր, որ տարածաշրջանը դիտելիս Արևմուտքը, Եվրոպան, Հայաստանը տարանջատում էր Ադրբեջանից։ Այդ վերջի 10 տարիների միակ դեպքն է։ Մեկ էլ 92 թվականին է եղել, որ Արևմուտքը 907 որոշում կիրառեց Ադրբեջանին ագրեսոր ճանաչելով։ Դրանից հետո 92 թվականից հետո 12 տարի է, սա առաջի դեպքն է, որ տարանջատեց։ Եվ դրանից օգտվել էր պետք։ Բայց Հայաստանը չօգտվեց դրանից, դժբախտաբար Հայաստանի իշխանությունները թաքուն շշնջում են, որ դա մեր անվտանգության համար է, կամ որ գազը չեժանանա, չնայած չթանկանա։ Այդ գազը մեր վրա ինչ գնով կար, նույն թանկությամբ էլ մնաց, մենք աշխարհում ամենաթանկ գազ գնողներից էինք, անվտանգությունն էլ, մեր անվտանգություն ես չեմ հավատում, որ եթե մեզ Թուրքիայից վտանգ սպառնա կամ Ադրբեջանից ռուսական զինվորը գալու է այստեղ կռվի։ Ռուսական զինվորը երբեք մեր փոխարեն չի կռվել։ Դրա բազմաթիվ օրինակներ ունենք, ու մենք միշտ հաղթել ենք այն ժամանակ, երբ որ մեր հույսը դրել ենք մեր վրա։ Սկսած Վարդանանց պատերազմից, Սարդարաբադից, Արցախյան պատերազմից, որտեղ բոլորը մեզ դեմ են եղել, մենք ազգովի համախմբվել ենք ու հաղթել ենք։ Ու այս մոտեցումը պիտի լինի Հայաստանի պետության ու պետականության այն հիմնական հիմնակարը։ Սրա վրա է, որ Հայաստանի իշխանությունները հենվելով պիտի բանակցեն ընկեր Պուտինի, պարոն Օբամայի, Տիկին Մերկելի հետ, այս հիմնակարից վրա հենվելով։ Մնացած դեպքերում տանուլ տված են, երկրորդական էլեմենտ են դառնում։ Այնքան երկրորդական են դարձել, որ ծիծաղելի են դարձել, թե հայ ժողովրդի, որպես իշխանություններ։ Իրենք այդ իշխանության մեջ եղած նախարարներն են, իրենց լուրջ նախարար չեն զգում։ Իրենք հայլու մեջ իրենց նայելու ծիծաղում են։ Այդ իրենք են, թե ոչ։ Որտեղ այդ անլուրջ է արդեն։ Որոշումները իրենք չեն կայացնում։ Վերջերս Կարնեգի հիմնադրամում ամերիկացի համանախագահ Ջեյմս Օրլիքը 6 կետեր առաջարկեց, որ այսպես մամուլում բուռն քննարկումների տեղիք տվեց։ Ինչ որ նորություն այդ 6 կետերում մենք տեսանք եւ Հայաստանի համար ինչքանով ընդունելի կամ ոչ ընդունելի պետք է լինեն դրանք։ Գիտեք, ընդդիմություն եղածս ժամանակը ես երևի ժամանակա ընթացքում, սա երևի այն եզակի դեպքերից է, որ ես ինչ-որ դրական խոսք պիտի ասեմ Հայաստանի իշխանությունների մասով։ Այդ հայտարարությունից հետո ինչ տեղի ունեցավ։ Ադրբեջանը հստակ հայտարարություն արեց, որ իր տարածքային ամբողջականությունը քննարկման ենթակա չի։ Հրաշալի պահեց իրեն Ղարաբաղի արտգործնախարարություն։ Իրենք սպասեցին Ադրբեջանը հայտարարությունն արեց, որից հետո իրենք հայտարարություն արեցին, որ բոլոր այն տեսակետների ինչը կարտահայտվեն, որտեղ իրենք չեն մասնակցի, այդ իրենց համար ընդունելի չի լինի։ Շատ լավ ձևակերպում էր ճիշտ ժամանակին Ադրբեջանից հետո, որից հետո Հայաստանի իշխանությունների հայտարարությունը համարում եմ շատ ճիշտ, շատ չափված, ձևված, տեսականորեն Հայաստանի արտգործնախարարությունն ասաց, որ ցանկացած առաջարկություն, ինչը խաղաղության է տանում, մենք հակված ենք քննարկելու, մենք պատրաստ ենք ցանկացած ժամի, գիշեր թե ցերեկ։ Այդ առաջարկությունները մերժում է Ադրբեջանը։ Եթե բանն եք առաջարկելու, իրենց առաջարկեք։ Մենք մեզ պարտադրված պատերազմում, այս տարին է պատերազմի արդյունքում ենք ունեցել այն, ինչ այսօր ունենք, դուք դրանց անվանարկում եք այնպես, ինչպես ուզում եք, բայց մենք պարտադրանքի արդյունքում ենք այդ ձեռք բերել։ Եվ այսօր պատրաստ ենք խաղաղ ճանապարհով այդ լուծել, դիմացի կողմն է դրանից հրաժարվում։ Խնդիրը լուծեք այնտեղ։ Սա ճիշտ մոտեցում էր։ Ես այս մաչելի ձևով ասացի այն ինչ որ հայտարարել էր Էդվան Նալբանդյանը, բայց հիմքում սա էր եւ սա շատ ճիշտ մոտեցում էր։ Հիմա կոնկրետ ասեմ հենց հայտարարության մասի առումով։ Ես միշտ ասել եմ, որ Հանրապետություն կուսակցությունը կողմնակից է մադրիդյան սկզբունքների հիմք ընդունելով բանակցային գործընթացի վրա, որ չկա որևէ նոր բան, նոր լուծում լինել չի կարող։ Սա այնպիսի մի խնդիր է, որի լուծումը մի գծի վրա է։ Այդ գծից մի քիչ աճ Հայաստանը համաձայն չի լինելու, համարելու է, որ ոտնահարվում է իր իրավունքները, մի քիչ ձախ Ադրբեջանը համաձայն չի լինելու, որտեղ որպես պետություն իրեն պարտված է ճանաչելու։ Այստեղ չպետք է լինեն պարտվողներ, չեն կարող լինել նաև հաղթողներ։ Հաղթելու է տարածաշրջանը, որտեղ խաղաղություն է լինելու, բայց այդ խաղաղության համար պիտի վճարեն տարածաշրջանի բոլոր երկրները,
Ոչ միայն Հայաստանն ու Ադրբեջանը, նաև Իրանը ինչ-որ բան պիտի զիջի, նաև Թուրքիան ինչ-որ բան պիտի զիջի, այո, նաև Ռուսաստանը ինչ-որ բան պիտի զիջի։ Ռուսաստանը երբեք պատրաստ չի զիջելու։ Նա դեռ հողային ցանկություններ, ախորժակներ ունի եւ աշխարհի բոլոր տարածքներում փորձում է տարածքներ վերցնել։ Այն դեպքում, որ իր երկրի 40%-ից ավելին համարյա անմարդաբնակ է։ Անհասկանալի է այս մարդկանց այդ չափի հողասիրությունը։ Եթե չեք մշակում, ինչների դե պետք։ Ինչ վերաբերվում է առաջարկության մեխանիզմներին ու մոդելներին, իհարկե ես նախկին մադրիդյան սկզբունքների եւ այս վերջի առաջարկի մեջ տարբերություն տեսնում եմ ի վնաս մեզ։ Երկու հիմնական բան կար շեշտադրում, որը նախկինում չէր եղել։ Նախ Ադրբեջանը երբեք չի ընդունի եւ այլ նման բան չի եղել։ Այդ երևի շատ ճշշեցին ամերիկացի եռանախագահին ստիպված արդարանալու համար նման բան ասեց եւ Լաչինի մասով այդ ձևակերպումը չնայած անվտանգության համապատասխան սահման ասածը ոչ միայն Լաչինի ամբողջ շրջանն է ներառում, այդ 60 կիլոմետր եւ ավելի, դեռ մի բան էլ ավել է ներառում, այնպես որ այստեղ նաեւ խաղ եմ տեսնում, բայց այս առումով դա հետընթաց էր նախկին եղած մադրիդյան սկզբունքներից, բայց այս ամեն ինչը երկրորդական, երրորդական է դառնում, եթե դիմացի կողմը պնդում է իրենը ու չի գալիս բանակցությունների, այստեղ խնդիրը բանակցային հենքի վրա շարունակելը համարում եմ միանշանակ ճիշտ, որտեղ բանակցություններին հակառակը այդ պատերազմն է, ինչի մասին անդադ Ադրբեջանը խոսում է, բայց վստահ չի իր ուժերին։ Եթե ինքը վստահ լիներ, այդ թեմայով այդքան չէր խոսի։ Իհարկե խնդիրը լուծման հնարավորություններ ունեցել է այս տարիների ընթացքում։ Շատ ավելի հանգիստ, ավելի լավ պայմաններ է եղել խնդրի լուծման հասնելու, առավել եւս, որ նախորդ նախագահ Հեյդար Ալիևի ժամանակով, որը թե պատերազմներ տեսել, թե դժվարությունները, որը գիտեր խաղաղության համաձայնագիր ստորագրելու գինը, շատ ավելի հեշտ էր խնդիր լուծելը, շատ ավելի հեշտ էր։ Ուղղակի Հայաստանի այն ժամանակվա իշխանությունները երբեմն այդ բանակցությունների ժամանակ իրենց տեսակետը ճշտելու համար զուգարան էին գնում, ինչի մասին նույնիսկ հայկական թերթերն էին գրում, որ այնտեղ իրենց ռուսական կողմը ճշտումներ մտցնի։ Եվ այդ պատճառով այս գործընթացը անընդհատ ձգձգվեց։ Եվ ես հակված եմ մտածելու, որ հիմա էլ ձգձգվում է, որովհետև եռանախագահողները չնայած միասնական տեսակետ են ասում, բայց Միացյալ Նահանգների եռանախագահը խոսում է խաղաղությունից, ներկայացնում է դրա կարևորությունը, կասկած չունեմ, որ իրենք ուզում են այդ խնդրի լուծումը, որովհետև դա բխում է թե իրենց տնտեսական, թե քաղաքական շահերից եւ այդ առումով անկեղծ են։ Ավելի շատ իրենց առաջարկածները Ադրբեջանին են օգուտ թե Հայաստանին, այդ բանակցության թեմա է ու կետ առ կետ արժի նստել, այդ նույն առաջարկված 6 կետի վրա բանակցել ու ասել սրան կողմ եմ, սրան դեմ եմ։ Ինչը կարող ես քո ժողովրդին բացատրել, որ սրանից ունես այս օգուտները, այս վնասները, բայց արդյունքում ունենալու ես խաղաղություն, որը բերելու է Ղարաբաղի համար սա, Հայաստանի համար սա։ Իսկ այդ յետընթացը, որ նշեցիք երկու կետով, ինչով կարող ենք պայմանավորվել Հայաստանի այլ կողմնորոշում ունեցող քաղաքականությամբ գուցե։ Միանշանակ Հայաստանի այլ կողմնորոշում ունեցող քաղաքականությամբ, որովհետև պատմությունը դրա օրինակները մեզ բազմաթիվ անգամներ տվել է։ Երբ որ մենք այն ժամանակ 88-90-ական թվականներին պայքարում էինք Սովետական միության դեմ եւ Ղարաբաղյան շարժումը վերածվեց նաեւ անկախության գործընթացի եւ այդ ժամանակ էր նաեւ այդ տարիներին էր, որ մենք տարածքներ էինք ազատագրում, որոնք անվտանգության գոտի էին դառնում Ղարաբաղի համար, նույն Միացյալ Նահանգները մեզ ճանաչեցին Ադրբեջանին ճանաչեցին որպես ագրեսորներ եւ այդ ագրեսոր բառը օգտագործեցին, իսկ մեզ ազատության համար մարտիկներ ճանաչեցին, ինչ իսկապես այդպես էր, որովհետեւ մենք առաջադեմ էինք, մենք մեր անկախությունն էինք պաշտպանում, մենք որպես ազգ կայացել էինք, ոտքի էինք կանգնել եւ նույնիսկ իմ հրեա ընկերները զարմանում էին, ասում էին մենք էլ ենք պայքարում, որ Ամերիկայի բարեկամներն ենք, բայց միևնույն է իրենք մեզ են ագրեսոր ճանաչում։ Իսկ դուք պայքարում եք, տարածքներ եք գրավում, ու Ադրբեջանին է ագրեսոր ճանաչում։ Այդպիսին էր նաև Հայաստանի քաղաքականությունը այն ժամանակ, ինչին նույնիսկ
հրեա քաղաքական գործիչները կամ անհատները նախանձով էին ասում։ Այն ժամանակները, երբ որ Հայաստանից այն ժամանակ, երբ որ Հայաստանից դուրս էին գալիս ու մեզ նայում էին անձնագրում հայ, մեզ ճանապարհ էին տալիս։ Մեզ աշխարհը ճանաչում էր։ Մենք մեզ հպարտ էինք զգում։ Ճիշտ է, դուրս գալը այդքան էլ հեշտ չէր։ Այդքան շատ մարդ չէր, որ Հայաստանից կարողանում էր այդ դուրս գալ, բայց Հայաստանը աշխարհում ճանաչում ուներ։ Այսօր Հայաստան ու Ռուսաստան այդ թոմանիշներ են դարձել գրեթե բոլորի համար, ինչից ինչքան շուտ ազատվենք, այնքան լավ։ Ու բոլոր այն քաղաքական ուժերը, ովքեր դրա համար ջանք են գործադրում, ապրեն իրենք գործ են անում։ Ու բոլոր այն ուժերը, ովքեր ասում են այ դուք ընդդիմադիր եք, գործ չեք անում, իրենք չեն ուզում այդ գործը տեսնել, որովհետև իրենք այդ գործին դեմ են, որովհետև իրենք այդ գործը չեն անում։ Իրենք ուզում են, որ իրենց Մոսկվայից նշանակեն, որտեղ իրենց հույսն այդտեղ է, իրենց հույսը ժողովրդի մեջ չի։ Ու բոլոր այն ուժերը, ովքեր այդ տեսնելով ձեն չեն անում ու տեսակետ չեն հայտնում, իրենք էլ են միևնույն է այնտեղ, ուզում են, որ իրենց նշանակեն։ Գուցե շատ կատեգորիկ եմ, գուցե դրանց մեջ կան ազնիվ մարդիկ, բայց այս վտանգը չտեսնել, այդ սովետականացման վտանգը չտեսնել ու դրա դեմ չպայքարելը, կներեք ինձ, ես այդպես եմ պատկերացնում։ Դուք էլ նշեցիք, որ հույս կա այնուամենայնիվ, որ Հայաստանը փոխվի ռուսական լծից եւ դեպի Եվրոպա քայլեր անի։ Այն եվրոպական օրակարգը Հայաստան, կարող ենք ասել Օլանդի հայցից հետո ինչ որ կերպ վերադարձավ տարածաշրջան եւ մասնավորապես Հայաստան, թե այսպիսի տեսակետ երեք քաղտեխնոլոգ Իգոր Մուրադյան հնչեցրեց, որ Ֆրանսիան չէ Հայաստան եվրոպական օրակարգ բերողը եւ ամերիկացիները պետք է ինչ որ քայլ անեն։ Ես կարող եմ ասել, այո, որ Ֆրանսա Օլանդի այցելությամբ օրակարգ դրվեց։ Պիտի ասեմ, որ միշտ լավ եմ վերաբերվել ֆրանսիացիներին, ոչ թե նրա համար, որ իրենք մուսալեր հասան, ոչ միայն դրա համար, այլ անկախության շրջանում էլ, հենց Ղարաբաղ կոմիտեի մեր տղաները, որոնք բանտարկությունից դուրս եկան, դրանց առողջության հետ կապված խնդիրները ֆրանսիական պետությունը վերցրեց իր վրա ու այդ տղաներին բանտերից հետո ռուսական բանտերից հետո տարավ բուժման։ Այս առումով Ֆրանսիան Եվրոպայի մեջ առանձնահատուկ տեղ ու դեր է ունեցել Հայաստանի համար։ Ավելին, Ֆրանսիան եվրոպական այն երկրներից է, որը նաև Հայաստանի իշխանությունների ցանկությամբ, նաև Սփյուռքում եղած հայ հասարակության ցանկությամբ ցեղասպանության մերժումը փորձում է օրենսդրական միջոցներով պատժել։ Դա լուրջ քայլ է Ֆրանսիայի նման պետության համար, որտեղ բազմաթիվ թուրքեր են ապրում, որոնք լուրջ առևտրային կապեր ունեն այսօրվա գործող 76 միլիոնանոց Թուրքիա պետության հետ։ Այս հենց այնպես չի։ Այսինքն Ֆրանսիայի հետաքրքրությունները Հայաստանի մասով հենց այնպես չի։ Եվ այդտեղ մարդկային ու դրականը անհամեմատ ավելի շատ է, քան եվրոպական մնացած երկրների մեջ։ Եվ Ֆրանսիային դիտել առանձին արևմուտքից ես այդ տեսակետն էլ չեմ կիսում, որովհետև շատ դեպքերում քաղաքական վերլուծաբաններ, Միացյալ Նահանգներ եւ եվրոպական զարգացած երկրներ, այնպիսին ինչպիսին Ֆրանսիա, Գերմանիա, Իտալիան են, նույնացնում են այդ քաղաքականությունները եւ դա ոչ միջանկյալ օղակ է, դա առաջին քայլն էր, որը կատարեց Ֆրանսուଆ Օլանդը, դա աստված, որ դրանից Հայաստանի իշխանությունները հետևություններ անեն եւ իմ այսօրվա խոսքի հենց ամբողջ իմաստը դրանում է, որ պարտադիր հետևություն արեք, այդ մարդը հենց այնպես բան չի ասել, ոչ էլ Բրյուսելն է հենց այնպես ասել, քայլեր արեք, որով կփրկեք թե այս պետությունը, թե ինքներդ ձեզ, թե այս երկրի քաղաքական դաշտը, խնդիրը քաղաքական դաշտ տեղափոխելով, կյանքում մի անգամ արդար ընտրություններ անցկացրեք, կարող է հաղթեք ինչ կա որ, եթե արդար լինեք։ Քանի որ այսօր նախկին վարչապետից խոսեցինք Տիգրան Սարգսյանից, նա քիչ թե շատ Եվրոպայում գոնե արևմուտքում ընդունելի, այսպես ասած, գործընկեր էր արտաքին քաղաքական իմաստով։ Այս կառավարության մասին ինչ կարող ենք ասել Հովիկ Աբրահամյանի որպես վարչապետ արտաքին աշխարհում, թե որպես ֆինանսական քաղաքական գործընկեր, ձեր կարծիքով ընկալելի, ընդունելի կլինի։ Գիտեք, իմ համար այդ թեման խոսելը ծիծաղելի է ուղղակի։ Մարդը նպատակ էր դրել վարչապետ դառնալու, վարչապետ դառավ։ Հաջորդ նպատակը Rolls-Royce առնելը կլինի, թող առնի։ Ես
այդ նպատակ դնելով գործընթացների մեջ մտնելը այն էլ այդպիսի էլի ունենամ, կպցնեմ։ Սովետական բան է, էլի, հերոսի նշան ունենամ, կրծքավանդակից կպցնեմ բան։ Այդ խնդիրների մոտեցման այդ ձևը իմ համար ընդունելի չի։ Նաև կերպարը իմ համար ընդունելի չի, երբեք էլ ընդունելի չի եղել, դրանում թաքցնելու բան չունեմ, այդ գաղտնիք չի ոչ Հովիկ Աբրամյանի համար, ոչ էլ Արարատի մարզում մեզ ճանաչողների, որտեղ կերպով, մոտեցումներով, տեսակետներով, ապրելակերպով, արժեքներով բացարձակ տարբեր մարդիկ ենք։ Ինչ վերաբերում է Տիգրան Սարգսյանի եվրոպական մոտեցումներին, նա երբեք էլ այնպես չի եղել, որ Եվրոպայի ջատագովն է եղել, կարող է իր սրտին հարազատ էր, բայց ինքը հրաման էր կատարում, գործող իշխանության հրամանն էր կատարում, եւ այդ հրամանը կատարում էր, որ այդ պաշտոնին մնա, ուրիշ ոչ մի բանի համար։ Թե ինչին էր պետք պաշտոնը, դա խոսակցության այլ թեմա է, ինչի մասին թերթերը շատ են գրել, չեմ ուզում խորանամ, չեմ ուզում մտնել դրա մեջ։ Հիմա ինչ վերաբերում է այն քայլերին, ինչը Հովիկ Աբրամյանն է անում, սոսկալի պոպուլիզմի հոտ է գալիս, սոսկալի, ինչը Տիգրան Սարգսյանի ժամանակ չկար։ Ես չափավոր պոպուլիզմին դեմ չեմ, որ վարչապետը գնա ժողովրդի մեջ, ժողովրդի հետ խոսի, տեսակետներ ասի, դրան բացարձակ դեմ չեմ։ Բայց երբ որ Հայաստանի ամենամեծ հողատերը գյուղնախարարի հետ միասին գյուղմթերք մթերողը գնում է գյուղացիների մոտ ու գյուղացիներին փորձում է նրանց կյանքը հեշտացնել, նրանց խորհուրդներ տալ, այդ արդեն ոչ միայն ճիշտ չի, նաև որոշակի խնդիրներ կա բարոյականության հետ կապված։ Դրական բաներից ասեմ, որ տեղը նստած չի մնում, փորձում է կաբինետից դուրս գործնություն ծավալել, ինչը իմ կարծիքով վարչապետի գործի 60-70%-ը պիտի լինի, 30%-ը պիտի լինի կաբինետում, որտեղ օրենքներ պիտի ազգային ժողովը ավելի շատ բերի, ոչ թե կառավարությունը։ Մեր երկրում սխալ է, բոլոր օրենքները, օրենսդրական նախաձեռնությունները գալիս են կառավարությունից, ազգային ժողովը այնքան որ հաստատում է։ Եվ ես շատ կուզենայի, որ սահմանի վրա ավելացված արժեքի գանձման այդ թեմայով, ինչը խոսել է այսօր գործարարների հետ հանդիպման ժամանակ Հովիկ Աբրամյանը, իրականություն դառներ։ Դա իսկապես լուրջ քայլ կլիներ։ Այդ իսկապես գործարարը ֆինանսավորում է պետության բանկերին, չգիտես ինչի համար, դեր ապրանքը չվաճառած, այդ կոպիտ խախտում է, դա սեփականության ու մարդու իրավունքների կոպիտ խախտում է։ Երբ որ մարդը գործարքը չարած պիտի վճարի պետությանը։ Բայց այստեղ նաև կա պետության բյուջեի խնդիր, հակառակ դեպքում ինչով պիտի լցնի պետության բյուջեն, պիտի նաև ներկայացնի, թե որտեղից է տարբերություն միջոցները, որոնք ժամանակի մեջ են գալու լրացնելու։ Օրինակ ժամանակին մեծ քանակությամբ վարկեր էին վերցնում, եւ այդ վարկերի հաշվին 1-2 տարվա մեջ կարող էին այդ գործընթացը գցել այն հունի մեջ, որը հիմա այդ արդյունքը տար։ Ես հիշում եմ, որ 2000 թվականի սկզբին նման խորհրդակցություն եղել է կառավարությունում, տեսակետ հայտնել է այսօր Վահրամ Ավանեսյանը, ում տեսակետի հետ ես համաձայն եմ եղել, նույնիսկ գրառած ունեմ այդ առումով, եւ մոտավոր հաշվարկներով այդ բացը լրանալու էր 2.5-3 տարում։ Կարելի է փորձել, եթե արվի, ես այդ պոպուլիզմ չեմ համարի։